արհեստական բանականության կրթական միջավայրում ուսուցչի դերը անփոխարինելի է, սիրելի ուսուցիչներ։ Այսօրվա աշակերտը շատ արագ է շոշափում իրականը կեղծից եւ իր համար կարեւոր է տեսնել ուսուցչի օրինակելի վարքագիծը։ Իմ պատկերացմամբ 21-րդ դարի ուսուցիչը պետք է լինի, սիրում եմ այս բառը օգտագործել, ցկյանը սովորող, անընդհատ սովորող եւ բաց փոփոխություններին, ճկուն փոփոխություններին։ Պետք է ունենա հաղորդակցման բարձր հմտություններ, էմոցիոնալ բարձր ինտելեկտ, կարողանա ճիշտ հարաբերություններ կառուցել եւ ինչպես նաեւ լինի այն արժեքները կրող, որի մասին խոսում է։ 21-րդ դարի աշակերտը թվային աշխարհի բնակիչ է։ Իր մոտ ամեն ինչ մեկ քլիքով է ստացվում։ Ուստի շատ արագ ձանձրանում են եւ հետաքրքրությունը կորցնում։ Շատ զգայուն են ձայնի, տոնի, վերաբերմունքի նկատմամբ։ Եւ նրանց համար շատ կարեւոր է կապը, ոչ թե գիտելիքը, այլ միջավայրը, որտեղ իրենք ստանում են այդ կրթությունը։ Շատ կարեւոր է բաց լինել այս փոփոխություններին, այդ փոփոխություններից ամենակարևորը 21-րդ դարում արհեստական բանականության դերակատարումն է կրթության մեջ։ Այո, արհեստական բանականությունը կարող է մեզ լիքը դասեր տալ, մեր տեստերը կազմել, շատ տարբեր գործիքներ ունի, որով մեր կրթական պրոցեսը կարող ենք հետաքրքիր դարձնել, եւ դա ընդամենը ուսուցչի համար օգտակար եւ ժամանակը խնայող գործիք է, եթե մենք այն ճիշտ ենք օգտագործում։ Արհեստական բանականությունը չի կարող նկատել երեխայի տրամադրությունը, չի կարող նկատել նրա վախերը, նրա մեկուսացած լինելը, նրա լարվածությունը եւ ճնշվածությունը։ Այդ ամենը մենք ենք նկատում եւ կարողանում ենք ճիշտ արագ ազդակներ եւ վերաբերմունք ցուցաբերել եւ երեխային բերել այն միջավայր, որտեղ ինքը ապահով է զգում։ Այս ծրագիրը օգնում է ուսուցիչներին լինել 21-րդ դարի առաջադեմ մարտիկներ կրթության մեջ, նաեւ հասկանալ եւ պահել մարդկայինը, առաջնորդությունը եւ արժեքահեն կրթությունը իր ամբողջ իմաստով։